Հարցը կախված է Ղարաբաղի հարցը կարևոր հարց է բոլոր դեպքերում տարածաշրջանային ինչ վերաբերում է զիջումներին գողերը հանձնել չհանձնել ինձ թվում է այստեղ ոչ այս կողմն է ճիշտ ոչ այն կողմն անշուշտ եղել է նման բան Մադրիդյան պայմանագրից սկսած գիտեք եւ Կազանյան ուրեմն փաստաթղթում այդ բոլորը եղել բայց վերջի իրադարձությունը ցույց տվեցին որ անգամ եթե եղել է կոնկրետ նման ծրագրեր սա իմ կարծիքն է որտեղ ինֆորմացիա ուշունի դա ստերեոտիպ կանգնեցված է որովհետեւ դա կարող է դուրս ինչ-որ խնդիրների իսկ ինչ վերաբերում է տալ թե չտալ եթե մեկը ասում է տալ ինչպես տալ եթե դիմացը ոչ չստանա միայն կարելի է տալ ինչ-որ բան այն դեպքում եթե Ղարաբաղի իրենը կարգավիճակը կարգավորվի իսկ դա չի կարգավորվում որտեղ ադրբեջանը չի գնում դրան մենք էլ չենք կարգավորում չենք գնում ուրեմն որևէ մի զիջման որովհետև մենք ուզում ենք որ այլ մի ինքնորոշված պետություն Ղարաբաղ ավելի ճիշտ է մտերիմ իմ կարծիքով բանակցային գործընթացի մասնակցելու խնդիր կա որ անպայմանորեն սերիքին պետք է լինի Պարոն Նավասարդյան, նոր դուք նշեցիք, որ միջազգային իրավունքի խախտում է եղել, Արցախի անկախությունը, մեզ ինչ կտա այս դեպքում, եթե տարածքները հանձնենք եւ կարգավիճակ ստանան, նույն հաջողությամբ Ադրբեջանը չի կարող մտնել Լեռնային Ղարաբաղ։ Գիտեք ինչ կա, միջազգային իրավունքային սիմի վիճակում է գտնվում, որ անգամ մեծ պետությունները դժում են, կորցնում են կամ խախտում են Սա է ամբողջ ցավը սրանում է, հասկանում եք, եթե մենք կարողանայինք միջազգային իրավունքի կանոններով եւ շրջանակներով շարժվել, մենք Ղարաբաղն էլ արդեն ազատագրած կլինենք։ Նա դուրս կեկած կլիներ, որտեղ բանի կազմից Ադրբեջանը, որտեղ կան միջազգային իրավունքի կոնկրետ օրենքներ, որի համաձայն Ադրբեջանը վերաստանում Ղարաբաղը ի վիճակի է դուրս գալու բանի Ադրբեջանի կազմից միայն եւ միայն այն պատճառով, որ այդ ազգային փոխհամասությունը ենթարկված է ոչնչացման ոտանգի, կա այդպիսի տերմին կոչվում է remedial session, եթե դու կարող ունենք ցապացուցել, որ իմ ազգը կործանման եզրին է կանգնած, միջազգային օրենքների սահմաններում, այդ երկիրը Տիմորն է եղել այդպես հասկանում եք, Սուդանն է եղել, Նման բանը։ Բայց դա անել է պետք, այն որ ասում եք դիվանագիտություն է, դիվանագիտություն դա է, որ պետք է անել։